Այլ խորհրդությունը խորհրդային Հայաստանում, սա խորհրդային շրջանում ազգային հայրենասիրական, հասարակական, քաղաքական եւ այլախոհական գործունեության համար դատապարտված հայերի մասին պատմող գիրք է։ Պարույր Հայրիկյան, Ազատ Արշակյան, Ռազմիկ Մարկոսյան, Շահեն Հարությունյան։ Սա դեռ ամբողջ ցանկը չէ այն մարդկանց, որոնց մասին պատմվում է աշխատության մեջ։ Հեղինակ՝ իրավապաշտպան, իրավունքի եւ ազատության կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Վարդան Հարությունյանն է, ով ցավում է, որ այսօր էլ անկախ Հայաստանում դեռ քաղբանտարկյալներ կան։ Հայաստանյան իշխանություն ով էլ որ կլինի, հասկանա, որ դա չի ճանապարհը, որ քաղբանտարկյալ ունեցող երկիրը պարտադիր կործանվում է, եթե կործանվեց խորհրդային միությունը, կկործանվեն մյուս քաղբանտարկյալ ունեցող երկրները նույնպես։ Հեղինակը խոստովանում է, որ գիրքը գրելու ամբողջ ընթացքում կոմպլեքսավորված է եղել, քանի որ շատ դեպքերի ընթացքում իր ընկերների կողքին է եղել եւ անձամբ մասնակցել իրադարձություններին։ Գրքում ներկայացված խորհրդային քաղբանտարկյալներից մեկն էլ Ազատ Արշակյանն է։ Հիմա նույնիսկ մտածում եմ, կարել է ուրիշ տերմին օգտագործել այդ մարդկանց համար՝ անձնազոհականներ, որովհետեւ հայրենասիրությունը, ազգային հայրենասիրականությունը Հայաստանում անընդմեջ է եղել։ Պարոն Արշակյանի խոսքով իրենց այդպես էլ չհաշտեցրին ժողովրդի հետ, ինչպես այլ երկրների դեպքում էր, եւ իրենք նախկին քաղբանտարկյալներն այսօր միանշանակ չեն ընկալվում հանրության կողմից։ Պարույր Հարիկյանն էլ անձամբ ունի գրված աշխատություններ իր բանտային հուշերի մասին։ Գիրքը, երբ որ իր մեջ գրում է բազմաթիվ անհատների կարծիքներ, բնականաբար առաջանում է ենթակայական մատուցում։ Օրինակ մեկը գրքում գրում է. Պարույր Հայրիկյանը ԿԳԲ-ի բանտից բան ուղարկեց։ Ուղարկեց գրություն։ Ուրեմն ես Ազատ Աշոտը բանտում ծրագիրը վերափոխել ենք, մշակել ենք, միասին որոշել ենք, որ պիտի դուրս ուղարկվի։ Դրսում մի միջակություն, ասում եմ, բայց չէ՞ որ բացառված էր, որ Հայրիկյանը կարողանար ԿԳԲ-ում մարդ համոզել։ Այլախոհությունը խորհրդային Հայաստանում գիրքն ուշագրավել նրանով, որ այստեղ ներկայացված են ազգային անվտանգության ծառայության արխիվում պահվող փաստաթղթեր, քաղբանտարկյալների մեղադրական եզրակացությունները։ Հեղինակի ցանկությունն է, որ վերջին 20 տարիների խեղաթյուրված պատմության կողքին լինի նաև այս աշխատությունը, որտեղ փաստերն իրական են։